Թուրքիայի վարչապետ Ռեջեփ Թայիփ Էրդողանի կառավարությունը շարունակում է վհուկների որսը։ Մինչև 2010 թվականի օգոստոսը Թուրքիայի զինուժի գլխավոր շտաբը ղեկավարած Բաշբուղը մեղադրվում է Էրդողանի կառավարության դեմ դավեր նյութող ինտերնետ կայքերին աջակցելու համար։ Ըստ Թուրքիայի դատախազության 2009 թվականից բազմաթիվ կայքերում դաժանորեն քննադատել են վարչապետ Էրդողանի կառավարության գործունեությունը, այդպիսով վարկաբեկելով իշխանությանը։ Իլքեր Բաշբուղը ամենաբարձրաստիճան զինվորականն է, որ ձերբակալվել է հակակառավարական դավադրության մեղադրանքով։ Թուրքիայի զինված ուժերի 26-րդ շտաբի պետը ցավոք սրտի ձերբակալվել է։ Մեղադրվում է Թուրքիայի Հանրապետությունը տապալելու փորձի և ահաբեկչական կազմակերպություն ղեկավարելու համար։ Մինչև ձերբակալվելը Իլքեր Բաշբուղը 7 ժամ շարունակ հարցաքննվել է Ստամբուլի դատարաններից մեկում։ Մեղադրողը պնդել է, թե նա միայնակ չի գործել։ Բաշբուղի ձերբակալությունից ժամեր առաջ մի քանի բարձրաստիճան զինվորականների ևս առաջադրվել է նույն մեղադրանքը։ Նրանք խոստովանել են, որ գործել են բարձրաստիճան հրամանատարության հրահանգով։ Միջազգային փորձագետներն աննախադեպ են համարում Իլքեր Բաշբուղի ձերբակալությունը։ Մի քանի տարի առաջ այդպիսի ցնցող իրադարձություն Թուրքիայում հնարավոր չէր պատկերացնել։ Վերլուծաբանները եզրակացնում են, Էրդողանը կարողացել է անհավանական ցածր աստիճանի հասցնել զինվորականության դերակատարումը Թուրքիայի կյանքում։ 1997 թվականից մինչև օրս զինվորականները Թուրքիայում իրականացրել են 3 հեղաշրջում և տապալել են 1 իսլամիստ վարչապետի։ Դավիթ Մուրադյան, ժամը լրատվական։